Hamid kişi. Peki let's say borç kişi. La destekse Amerun George Gomez oğul can. Kuirere de Farner. Ceze de Noriț Stepana Gerdiț. Gerallal as paderasmă Çavardvets, enves vontpes men gpapakeyin. Bats mi ev nuynne. Mer hokeganə çınq jvets. Yev te gus pazma askani panag mer vra artsagvets. Mer hokin çgdırvav. Men sharnagum enk mnal esteg. Yev yes minak chem. Bolor hayren aser Artsakh aser zhogovurt estega. Մենք պիտի վերադառնանք մեր քաղաքը, շենցնենք մեր քաղաքը եւ պատասխանենք, որ կարող է այս պատերազմը մենք մեր ուզածին մեզ չավարտվեց, բայց մեր հոգին չգդրվեց եւ մենք պատրաստվելու ենք հաջորդ ռաունդին, երբ է լինելու չգիտեմ, բայց դադարք դունը ավերվում է, մեր ամեն մեկի դունը սպասում է մեզ. Եվ մարդը հբարդ է իր դանը մեջ։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկին չենք կերատասում։ Պարզապես մենք պիտի ընդունենք, որ մենք և միայն մենք Արցախը ունենք։ Բոլորս էստեղ բարձրացնելու ենք մեր նահատակների, մեր զինվորների եւ մեր անգոդրուն չիչախչախվող ոգիների գենացը։ Գանք, բիդի լինենք ու տեր շադանանք։